Պետական եկամուտների կոմիտեի հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշտակիցների կողմից օրերս վածը հայտնվել է տնտեսական անվտանգության դեմ ուղղված ցանցագործության հերթական դեպքը։ Օպերատիվ տվյալներ են ստացվել, որ հարկման հիմք հանդիսացող փաստաթղթերում կեղծ տվյալներ ներառելու միջոցով Բեռնատար ավտոմեքենայով կազմակերպվում է Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունից Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետության տարածք ներմուծել մեծ քանակությամբ ավտոմեքենայի շարժիչային յուղ։ Ծածկված ծավալներ իրացնելու նպատակով Պետական եկամուտների կոմիտեի հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների կողմից մշակվել եւ ձեռնարկվել են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնց ընթացքում ԱՊ-ի կողմից վարվող Daf Magnushiba նաතර ավտոմեքենան մուտք է գործել Պետական եկամուտների կոմիտեի արևելյան Մաքսատուն վարչության Բագրատաշենի մաքսային կետի բաժնի տարածք, որտեղ համապատասխան ձևակերպումներ ստանալու նպատակով վարորդի կողմից ներկայացվել է կեղծ հաշիվ ապրանքագիր։ Ըստ կերծ ապրանքագրի Ռուսաստանի դաշնությունում գնված եւ Հայաստանի Հանրապետություն տեղափոխվող ապրանքը իբրևտե հանդիսանում է արևածաղկի հիդրոֆուս։ Օպերատիվ աշխատակիցները հետազոտման ըն ընտրել ավտոմեքենան եւ դրանու մարկա բերը։ Արդյունքում հայտնաբերվել են ծորենի տեսի պարկերի տակ թաքցված ավելի քան 6000 լիտր քաշով Սինտեկ, Գազպրոմնեֆտ, Ռոսնեֆտ, Ռոլֆ տեսակի շարժիչային յուղեր։ Արևելովի հանցագործության դեպքի արթիվ բեկհետակնության եւ օպերատիվ հետախուզության վարչությունում հարուցվել է ք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով Դավ մագնիշի ավտոմեքենան ենթարկվել են է խուզարկության, բեռնատարն ու ապրանքներն առգրավված են։ Կատարվում է հետաքնություն միջոցներ են ձեռնարկվում հնցavor շութայումներ գ라ված անձանջ շրջանակը, ինչպես նաև պետությանը պատճառված վնասի վերջնական չափաստակեսնելու ուղղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տնեկատվության եւ հասարակականության հետ կապերի բաժին